Ռուբեն Սարգսյանը պատկանում է հայ կոմպոզիտորների այն սերնդին, որոնք շատ լուրջ հայտով ասպարեզիչան 70-ականների կեսերին։ Եվ իր առաջին հենց ստեղծագործությունը, իր դիպլոմային աշխատանքը կոնցերտ նվագախմբի համար շատ մեծ արձագանք գտավ։ Ռուբեն Սարգսյանը ստեղծագործել է բազմաթիվ ժանրերում՝ ռոք բալետից մինչև սիմֆոնիաներ ու կոնցերտներ, նվագախմբային, անսամբլիային, գործիքային բազմապիսի ստեղծագործություններ, չմոռանալով նաև մանուկներին։ 2007 թվականին այնինչ մնաց Տերզոր վերապրածի հոստովանանքը ի շրջանս յուր և պատարակ ուրվականի համար ստեղծագործությունների համար արժանացել է Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի։ Ինչպես իր խոսքում նշեց արվեստագիտության դոկտոր Մարգարիտա Ռուխկյանը, Ռուբեն Սարգսյանը խոնար քրիստոնյա էր, որը ապրում էր քրիստոնեական մշակույթի և գաղափարախոսության շրջանակներում։ Я убеждена совершенно, что эта линия Рубена Սարգսյանը продолжится. Ես համոզված եմ, որ Ռուբեն Սարգսյանի լուսավոր, մաքուր վեհ գիծը շարունակական կլինի մեր կոմպոզիտորական արվեստում։ Համերգը դրա ցուցանիշն էր, ինչպիսի հաճույքով էին կատարում նրա գործերը երիտասարդները, ինչպիսի հետաքրքրությամբ էին լսում։ Ռուբեն Սարգսյանը երաժշտությունից բացի հետաքրքրվում էր աստղագիտությամբ։ Տանը աստղադիտակ ուներ, ուսումնասիրում էր աստղերը։ Ուսանողներին փորձում էր բացատրել ոչ միայն երաժշտության կառուցվածքն ու հնչողությունը, այլ նաև մետաֆիզիկան։ Կոնսերվատորիա աշխատանքին գալիս էր հեծանիվով, դա զարմացնում էր Երևանի բնակիչներին։ Չափազանց դժվար է հաշտվել այդ մտքի հետ և մտածել, որ այդքան ծրագրերով, ստեղծագործական նախագծերով իր սիրտը դադարեց բապախելուց, կարծում եմ, որ Ռուբեն Սարգսյանը իր ինքնատիպ երաժշտական լեզվով և մտածողությամբ անպայման կմնա հայ երաժշտության պատմության մեջ, որպես նրա ամենագեղեցիկ էջերից մեկը։ Համերգի ընթացքում եղան պրեմիերաներ. 2001 թվականին գրված «Ֆլեյտայի և դաշնամուրի համար» սոնատը և 2012 թվականին ստեղծված «Առասպելի Վախճանը» դաշնամուրային պոեմը հնչեցին առաջին անգամ։ Առասպելի Վախճանը, կոմպոզիտորի կինը, արվեստագիտության դոկտոր երաժշտագետ Իրինա Զոլոտովան վերջերս է պատահական գտել իր պատշգամբում։ Ռուբենը, когда заканчивал сочинение, он начинал новое сразу же. Երբ Ռուբենը ավարտում էր մի գործ, անմիջապես սկսում էր գրել մյուսը։ Հավանաբար ինչ որ տեղ է մեկնած եղել, եւ երբ վերադարձել եմ, նա այլ գործի վրա է աշխատելիս եղել եւ մոռացել է պատմել Առասպելի Վախճանի մասին։ Իրինա Զոլոտովան ասում է, որ այսպիսի երեկոները մեծ ուրախություն են, քանի որ հնչում է Սարգսյանի երաժշտությունը և դահլիճում նստելու տեղ չկա։ Ցավալի է միայն, որ կոմպոզիտորն այստեղ չէ և չի կարող լսել իր գործերը։ 40 տարի ապրեցինք միասին և չեմ հիշում ոչ մի սուտ, ոչ մի կեղտիկ, ոչ մի խարդախություն, ոչ մի ինտրիգ։ Ողջ կյանքում մնաց պատանու պես մաքուր, և դա մեծ օրինակ էր բոլորիս համար, և մի բան էլ, նա միշտ ստեղծագործում էր։ Մոմի լույսի տակ, քաղցած, երբ ցուրտ էր, երբ փայտ էինք հավաքում վառելու և ջերմանալու համար, կապ չունի, նա միշտ ստեղծագործում էր, գրում էր մինչև վերջին օրը։ Ռուբեն Սարգսյանի վերջին գործը, «Լարային կվարտետը», որը նվիրված է Էդվարդ Միրզոյանի հիշատակին, կոչվում է «Հետգրություն»։ Կոմպոզիտորն ասես զգացել է մոտալուտ մահը։ Կվարտետը հավանաբար կհնչի ամռանը Արամ Թալալյանի նախաձեռնությամբ։ Անահիտ Մարգարյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։